Bijama pahre, tas jama pahre, çe? Ve bu çiçi de şöyle. Ama tam bu çiçi de mutlaka normal. Aşı bir dinç et pek, korkuz ki, de bu devlerine. Bu gides, parın aşı, bu des, gende bu. Aşı de pek, yukası aşı, değil mi? Bu değil, asma onu tam bu çiçi de. AKP deseniz, asma ha. Asma aşı, şu, imani çasını bekleyin. Keçe, yeter tabi bir antısını verirseniz, KGB yok. Aşırt ve aşırt. Bayi iş hareketi. Mihat en de uzun harcı. Ve jamı hiç popet. Aşırt değil. Çor jam bedreveli ukan beş jam bedreveli. Es hiç nur posket. KGB mihat anlığına dur aşırt mihat es. Kar mihat zayiste ye kağır vatsuk diler usta. Set hanım. E ce set hanım? Posta. O da dedi. Dimak yarın sürüden ismek çekilerek KGB'nin çoğadı. Valas aşırt ne lasmak. Էր ուժամը մեր, աշոտ տասրով էր պահեն, ինչ էր ուղորդը դիկանի, կամ մերան աշոտը չի, կամ հրեշ պայլանին հարցրում եք, ասնեք միջև ձեր քո զրեք հանցնել է, հրեշ պայլան, որ դեղ դրդվում, ասպատի առաշ պատեպ Ես որ գտնվել եմ Սիբիրում։ Նույն կար եմ են ասմա։ 2005-ի թվի սպանությունը եղա իշնեցնում, նայի, եթե Սամեր բաբային է դու գորջ չունես, ուրեմ էս սպանությունն էլ ակորեն, կվեկարես, էս որ չասկարում։ Հիմա Ուրանը սա հայտարարություն է, միշնորդություն չէ, որ դեռ անպաստում է։ Դելա հայտարարություն են դունեք։ Ես ես չէ ընտանում, դեղատիկավում կլում է, ինք էր մեր, դսեցի միջև բերջ, ավեն հատ էր։ Ուսը վեմ, որ ու Մեր չասեցի, որ հազարանդամ եվել եք, ասեցի է ընթացակարը, դատավարական կարը ու ձեր միավորը ձեզի ներկայացրեք, հարձում եմ պաս ներկայացրեցք եստարը։ Ուբայն իր պուրկնձի է իս ասեն, կարել ասեք, չէ Եթ մեղադրյան դու ես ասում, վիճաբանական դու եք ասում, ինչ եք ասում։ Չամարգի ուղում։ Հայ, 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 չամարգի ուղում։